Երկրի եղանակներ եթերում բարև ձեզ։ Մեր երկրում փետրվարի 8-ի գիշերը շրջանների զգալի մասում սպասվում է ձյուն։ Լեռնային շրջաններում կդիտվի բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն ճանապարհներին մերկասառույց։ Շիրակում և Կոտայքի լեռնային շրջաններում սպասվում է բուք և մառախուղ, կանխատեսվել է 3-6 աստիճան ցուրտ։ Կոտայքի նախալեռներում և Գեղարքունիքում տեղումները կշարունակվեն, սպասվում է մինչև 6 աստիճան ցուրտ։ Լոռիում և Տավուշում ցերեկվա ժամերին ձյան տեղումները կդադարեն, կանխատեսվել է 3 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային գոտիներում մառախուղ է, կդիտվի 4-ից 7 աստիճան ցուրտ։ Իսկ նախալեռներում կտեղա ձյուն, կանխատեսվել է 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն։ Արարատում և Արմավիրում ձյան տեսքով տեղումները կշարունակվեն, 3-ից 5 աստիճան տաք է։ Ինտենսիվ ձյուն կտեղա Վայոցների լեռներում և Սյունիքի նախալեռներում, կդիտվի 1-ից 6 աստիճան ցուրտ։ Վայոցների նախալեռներում և Սյունիքի հովիտներում ևս ձյուն է կանխատեսվել, սպասվում է մինչև 5 աստիճան տաքություն։ Արցախում ևս կտեղա ձյուն, կանխատեսվել է 1-ից 3 աստիճան տաքություն։ Երևանում փետրվարի 8-ին սպասվում է ձյուն, գիշերը կանխատեսվել է 1-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկը 1-ից 3 աստիճան տաք է, երեկոյան 1 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն։ Եղանակից այսքանը, այժմ ծանոթանանք աշխարհում տեղի ունեցողին։ Վիետնամցի բլոգերը ստեղծել է փայտե Rolls-Royce մակնիշի մեքենա։ Երիտասարդ բլոգերը համացանցում տեղադրել է նաև մեքենայի պատրաստման ընթացքը։ Որպես հիմք նա օգտագործել է սովորական տախտակներ, սակայն արտաքին տեսքը ամենահետաքրքիր բանը չէ, ինչով կարող է զարմացնել փայտից պատրաստված մեքենան, քանի որ դրա ստեղծողն ուշադրություն է դարձրել նաև ներքին հարդարանքին, և ամենահետաքրքրականը, փայտից պատրաստված մեքենան հնարավոր է նաև վարել։ Ի դեպ, այս Rolls-Royce-ն ունի աշխատող օպտիկա, ինչպես նաև լիարժեք գործող ղեկ։ Այս ամենն արտադրանքն իհարկե չի կարող դարձնել լիարժեք մեքենա, բայց դա բավական է փորձը հաջողված համարելու համար։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, կհանդիպենք վաղը։